կարևծես, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Վանալիջի մեջ սկսած է Դիոմի մաքրման աշխատանքը։ Պետեբարդամենտի ներկայացուցիչը գայցել է Հայաստան, Ադրբեջան և Վրաստան։ Զինաթաթարեն ետ Արցախի վերահսկողութենեն թուրս գտնվող տարածքներեն դարհան վեր է 1557 աջույն։ Հունիսի 5-ին կնշվի շրջակա միջավայրի համաշխարհային օրը։ Բռնազավթված Արևմտյան Հայաստանի բաղեշի մեջ թուրք ուժայիններու և քուրդզինյաններու միջև փախումները կշարունակվին։ Դիքրան Համասյան արժանացել է Դյուչեր Ջազ Պրեյզի 2-րդ մրցանակին։ Աջակցինք Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությանը։ Արևմտյան Հայաստանի Վանինը Հանքապետի և Փոխքաղաքապետի հայտարարության համաձայն դարիներ շարունակող հոսող գեղդաչուրերը սկալի դեմ կոյացուցեր են Վանալիջի ափին, որ միազատվելու նպատակով շրջակա միջավայրի և քաղաքաշինության նախարարի աջակցությամբ սկսած են լիճի հատակոմակրելու գործընթացը։ Վանալիջը, որը աշխարհի ամենամեծ սոդայով հարուստ լիճն է և աշխարհին հայտնի դարձած է նաև ՆԱՍԱ-ի լուսանկարչական մրցույթով, կհրապուրե փոլորանոց, ովքեր առիթունին տեսնելու անոր փիրուզակույն ճյուղերը, լողափներն ու լիճին հարագից զբոսավայրերը։ Արգամաքրման Գայանի անբավարար աշխատանքի պատճառով լուրջորեն աղտոտված Վանալիջը սկսած է առաջին պլան մղվել ոչ միայն քաղաքացիությամբ, այլ և իր աղտոտվածությամբ։ Վանի քաղաքապետարանի Չրմուղ գայուղի գլխավոր վարչության կողմէ Վանալիջը աղտոտում են փրկելու համար ձեռնարկված միջոցառումներու շնորհիվ շահագործման հանձնվեր է կենտրոնական գեղդաչուրերու մաքրման Գայանը։ Մինչ Վանալիջը գազատվի աղտոտվելու սպանալիքներ են, հադագի դիոմը, որ առաջացեր էր գեղդաչուրերեն, քարշահոդություն կդարած է շրջակա միջավայրը։ Նշված է, որ վերոնշյալ մեխանիզմով դիղմի մաքրմանը զուգընթաց Վանալիջի լողափերը գազատվին դհաչոտ են։ Ամերիկա Միացյալ Նահանգներու Պետդեպարտամենտի ներկայացուցիչը հունիսի 6-ին 13-ը գայցել է Հայաստան, Ադրբեջան և Վրաստան։ Այս մասին գահայտներ Ռիա Նովոստին։ Պետդեպարտամենտեն գահայտնեն, որ Եվրոպայի և Ասիայի հարցերով պետքարտուղարի օգնականի պաշտոնակատար Ֆիլիպ Ռիկերը հունիսի 6-ին 13-ը գայցել է Թիբլիսի, Բաքու և Երևան։ Ռիկորը Վրաստանի մեջ կհանդիպի կառավարության, ընդդիմության և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներու հետ, գսվի Պետեբի հայտարարության մեջ։ Մասնավորապես ան նախադեսած է քննարկել Ռուսաստանի շարունակական ագրեսիան և Վրաստանի օկուպացիան, ասած են Պետդեպարտամենտի ժամանակ։ Նման հանդիպումներ տեղի կունենան Հայաստանի և Ադրբեջանի մեջ, որտեղ դիվանագետը կքննարկի Արցախյան ղարքավորման գործընթացը։ Ռազմագործողությունների ընթացքին զոհված և մինչ այժմ անհետ կորած համարվող զինծառայողներու աջույններու որոնողական աշխատանքները այսօր փրկարարական մեկ ճոկատով կշարունակվին ճրականի շրջանին։ Սկսած 2020 թվականի նոյեմբերի 13-ին Արցախի փրկարարները Ադրբեջանի վերահսկողության դագանցած տարածքներու փոլորողություններով իրականացուցած են որոնողակափրկարարական աշխատանքներ։ Անցած ամիսներու ընթացքին դարբեր պատճառներով որոնումները մի քանի անգամ դադարեցված են։ Ժամանակ առ ժամանակ հայկական և ադրբեջանական կողմերու միջև տեղի ունեցած է թիերու փոխանակում։ Ընդհանուր առմամբ զինաթաթարեն ետ Արցախի վերահսկողութենեն թուրս գտնվող տարածքներեն դարահան վեր է 1557 աջույն։ Շրջակա միջավայրի համաշխարհային օրը հրճակվեր է ՄԱԳ-ի գլխավոր վիաժողովի 27-րդ նստաշրջանի 1972 թվականի թեկտեմբերի 16-ին, նշված է յուրաքանչյուր դարվա հունիսի 5-ին։ Այս համաշխարհային օրվա ամսաթիվը ընդերվեր է ի հիշատակ Ստոկհոլմի անձնաժողովի աշխատանքներու սկսման, որում հետաքություն է մարդու շրջակա միջավայրի խնդիրները։ Գլխավոր հանձնաժողովի իր որոշման մեջ կոչք ուղե պետություններուն և ՄԱԳ-ի կազմակերպություններուն յուրաքանչյուր դարի այդ օրը անցկացնել միջոցառումներ, որոնք կհաստատեն իրենց նվիրվածությունը շրջակա միջավայրի պահպանման և բարելավման վերաբերյալ, ինչպես նաև գլխավոր հանձնաժողովի 27-րդ նստաշրջանին ստեղծվել են օրգազմակերպություն ՄԱԳ-ի համակարգին ՄԱԳ-ի շրջակա միջավայրի մասին ծրագիր։ UNEP Հովանի ներքո յուրաքանչյուր դարի կնշվի շրջակա միջավայրի համաշխարհային օրը։ Բռնազավթված Արևմտյան Հայաստանի բաղեշ նահանգի Թաթվան շրջանին թուրք ուժայիններու և քուրդզինյալներու միջև տեղի ունեցած փախումները կշարունակվին։ Այդ փախումներու հետևանքով հունիսի 3-ին 1 թուրք զինվորական սպան նվեր է եւս 2-ը վիրավոր։ Թուրքական լրատվամիջոցներու հաղորդմամբ թուրք ուժայինները սպաններ են 3 քուրդզինյալ։ Նշված է, որ թուրքական զինուժի ռազմական գործողությունները կիրականացվին Թուրքիայի մեջ ահապեկչական համարվող Քուրդիստանի փանվորական գուսակցություն ռազմակահական գազմագերբության թեմ։ Հիշեցնենք, որ հունիսի 2-ին թուրք ուժայիններու և քուրդզինյալներու փախման հետևանքով թուրք 2 զինվորական սպանված է եւս 4-ը վիրավորված։ Այդ զինված փախում են ետ Քպիտլիսի մեջ թուրք ուժայինները օդուժի աջակցությամբ լայնածավալ օպերացիա սկսած են քուրդ քրոայիններու թեմ։ Հայաստանի աշխարհը հրճակ տասնագահար և կոմպոզիտոր Դիքրան Համասյան արժանացել է Դյուչեր Ջազ Պրեյզի 2-րդ մրցանակին վերջին The Cold Within ալբոմի համար Artist of the Year International և Piano Keyboard անվանագարկերուն։ Այս մասին Facebook-յան էջին գրած է Համասյանը։
Անշնորհակալություն հայտնած է Դուչոր Ջազ Պրեյսի ժյուրի անդամներուն և գազմագերպիչներուն։ Շնորհավորել է նաև բոլոր անհավանական դաղանդավոր երաժիշտներուն, որոնք այս տարի առաջացրել են և արժանացել են մրցանակի։ Հարգելի հետևորդներ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությունը գտի մի աշխարհով սփռված լրակիր հայությանը։ Մենք չենք սպավիր ինքնակովաստով, այլ կներկայացնենք մեր պատմությունը, մշակույթը, հայրենիքի անհայտ և հայտնի անգույնները։ Այժմ առավել քան երբևէ մենք կարիք ունենք ազգային միասնականության և մեր ազգային օրակարգի ստեղծման։ Բոլորիս նպատակն է տեսնել ազատ, անկախ և միացյալ Հայաստան, որու փոքրիկ փչիճը կգրենք յուրաքանչյուրս։ Մեր պայքարը հարադև է և դժվար, սակայն արդյունքը անգասկած հաղթական կլինի։ Միասին կարող ենք ավելին։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությանը կարող է աջակցել հետևյալ բանկային հաշվեհամարներով։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Էդուարդ Թարպինյանի կատարողությամբ Թարցիալ Փայլեց ստեղծագործությունը։ Դեսահոլովա գյանպողջական դարպերագը ներկայասված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։